Անգլերեն երրորդ դասարան դաս 5 Մենք արդեն անցնում ենք տառերին։ Այս անգամ սովորելու ենք B եւ P տառերը։ B bag պայուսակ, P pig խոզ։ This is a bag. It is pig. Երկու դեպքում էլ եւ this is-ի եւ it is-ի թարգմանում ենք սա է։ Օրինակ, this is a bag, սա պայուսակ է, it is pig, սա խոզ է։ Ինչու ենք պայուսակի դեպքում ասում this is, որովհետեւ պայուսակն անշունչ առարկա է։ Իսկ խոզուկի դեպքում ասում ենք it is, որովհետև խոզուկը թեև կենդանի է, բայց շնչավոր առարկա է։ This is a, ասում ենք պայուսակի դեպքում, բայց խոզուկի դեպքում ասում ենք it is եւ միանգամից pig, առանց a-ի։ Պատճառն այն է, որ խոզուկը շնչավոր է, իսկ պայուսակը անշունչ առարկա է եւ մենք կարող ենք պայուսակը հաշվել։ Հաշվելի գոյական է, հետևաբար նրա հետ օգտագործում ենք ը հոդը։ Ան իր մեջ ունի 1 իմաստը։ This is a bag. Սա 1 պայուսակ է։ Թարգմանելիս իհարկե 1-ը չենք ասում, բայց հասկանում ենք, որ պայուսակը 1-ն է։ Այսօր սովորում ենք նաև գույները։ Blue կապույտ, yellow դեղին, green կանաչ, red կարմիր, Black սև, white սպիտակ, pink վարդագույն, brown շագանակագույն։ This is a pen. It's blue. Սա գրիչ է, այն կապույտ է։ Հիմա եկեք միասին անվանենք բոլոր առարկաները, որ պատկերված է նկարում։ This is a copy book. It's green. This is a pencil. It's yellow. This is a bag. It's brown. This is a picture. It's black. This is a ruler. It's white. This is a pencil. It's pink. This is a pen box. It's red. Երկրորդ վարժությունը առաջարկում է ցույց տալ ընկերներին առարկաները, որ ունենք, եւ անվանել դրանք։ Օրինակ. This is a pen. Սա գրիչ է. It is blue. Այն կապույտ է. This is a book. Սա գիրք է. It is red. Այն կարմիր է։ This is a bag. Սա պայուսակ է. It is green. Այն կանաչ է։ Առարկաները ընտրում եք ձեզ մոտ եղած առարկաներից։ Անվանումները մենք արդեն գիտենք, իսկ գույները դասի ընթացքում արդեն սովորեցինք։ Երրորդ վարժությունը. This is a man, a woman, a boy, a girl. This is a man, նշանակում է սա տղամարդ է, this is a woman, սա կին է, this is a boy, սա տղա է, this is a girl, սա աղջիկ է, this is his կամ her, սա նրա, his ասում ենք տղայի համար, her ասում ենք աղջկա համար։ Ըստ տրված օրինակի պետք է նայենք նկարներին, տեսնենք ով ինչ ունի և անվանենք դրանք։ This is a man. Սա տղամարդ է. This is his book. Սա նրա գիրքն է. It is blue. Այն կապույտ է. This is a woman. Սա կին է. This is her bag. Սա նրա պայուսակն է. It is red. Այն կարմիր է. This is a boy. Սա տղա է. This is his ball. Սա նրա գնդակն է. It is green and yellow. Այն դեղին և կանաչ է. This is a girl. Սա աղջիկ է. This is her copy book. Սա նրա տետրն է. It is pink.
այն վարդագույն է։ Անգլերեն 3-րդ դասարան, դաս 5. Letter B. B տառը. Letter P. P տառը. B-ն, ինչպես որ լսում ենք, այնպես էլ արտասանում ենք. P-ն նույնպես, ինչպես որ լսում ենք, այնպես էլ արտասանում ենք. Դրա համար letter P եւ letter B արտահայտության տակ գրված է sound B, sound P։ Դա նշանակում է, որ կարդում ենք B կամ P։ Կարդալու այլ ձև այս տառերը չունեն։ Book՝ գիրք։ Bag՝ պայուսակ։ Ball՝ գնդակ։ Pencil՝ մատիտ։ Pen՝ գրիչ։ Picture՝ նկար։ Pen box՝ գրչատուփ։ Pig՝ խոզ։ Մենք սովորում ենք գրել B եւ P տառերը։ Կարծում եմ դուք դրանք կարող եք գրել ըստ տրված օրինակների։ Իդեպ անգլերենում ձեռագիր եւ տպագիր տառերի միջև մեծ տարբերություն չկա, գրում ենք գրեթե տպագիր տառերի նման։ Իսկ այժմ առաջարկվում է կարդալ մի բանաստեղծություն, որը գտնվում է 150 edge-ում։ Benjamin has got a pencil. Բենյամինն ունի մատիտ։ Benjamin has got a pen. Բենյամինն ունի գրիչ։ Benjamin always draws funny little men. Բենյամինը մշտապես նկարում է փոքրիկ ծիծաղելի մարդուկներ։ Benjamin has got paper. Benjamin has got a book. Բենյամինն ունի թուղթ, Բենյամինն ունի գիրք։ Benjamin shoots as he runs, come and have a look. Բենյամինը բղավում է վազելով, որպեսզի գան և տեսնեն այն։